խնդրում եմ, եւ միաժամանակ երկու աթոռի վրա նստել հնարավոր չի։ Միաժամանակ երկու աթոռի վրա նստել հնարավոր չի։ Այ ամբողջ խնդիրը դա է։ Այ ամբողջ խնդիրը նրա մեջ է, որ ինչ-որ մարդիկ փորձում են անընդհատ ինչ-որ աթոռների վրա նստեն կամ այդ աթոռները վերադարձնեն ու էլի նստեն։ Չեն նստելու իրանք աթոռների վրա, նստելու են բանտում։ Դա ժամանակի հարց է ընդամենը, դա մեկ։ Երկրորդը, գոյություն ունի, կարող եք ասել, հա, աշխարհում գոյություն ունեցող մեկ երկիր, որ տենց ամբողջությամբ մի քաղաքական գիծ է վարում։ Տենց երկրները դադարում են գոյություն ունենալ։ Քաղաքական առումով այդ երկրները դառնում են ծայրագավառներ եւ դադարում են գոյություն ունենալ։ Դրա օրինակները հիմա չեմ ուզում բարձր բերեմ, բայց շատ վատ օրինակներ են։ Հայաստանի Հանրապետությունը բարի, լավ, բարի հարաբերություններ է ունենալու Ֆրանսիա եւ ունի Ֆրանսիայի հետ, ԱՄՆ-ի հետ, փորձելու է իր հարաբերությունները կարգավորի Ռուսաստանի հետ, դա նորմալ եւ հասկանալի բան է, բայց չի նշանակում, որ Ռուսաստանը, ԱՄՆ-ն կամ որևիցե մեկը պետք է իրանց դրածոներին փորձեն ստեղ իշխանություն սարքել, պետք է իրանց ամբողջությամբ հայկական տնտեսությունը իրանցով անեն։ Դրա համար պետք է բալանս, որ էլ որևիցե այլ ծայրահեղության մեջ ընկնել պետք չի ուղղակի, հասկանում եք, պետք չի սենց բաներ անել, կտրուկ բաներ անել։ Ռուբեն,